չերեք ես մեր հավաքականին չեմպիոն դառնալու համար, բայց աղջիկները վստահ եւ տպավորիչ ֆուտբոլ խաղացին այդ ընթացքում։ Կա մեկնարկային Սուլիչը հանդիպումը մեկնարկեց եւ կենտրոնից սկսեցին մեր հավաքականի ֆուտբոլիստուները։ Եվ տեսնենք թե ինչպես կփորձեն զարգացնել հաջողությունը սեփական կիսադաշտում տիրում են գնդակին։ Գրոյի ցախ եզրով փորձեցին գնալ, կարելի է այստեղից գրավել դարպասը, Կասուլիչը հարված եւ դարպասաձողն է փրկում Ղազախստանի հավաքականի դարպասապահին եւ լար հարվածի դեպքում կարելի է դառնալ գոլերինակ, հարված եւ գոլ Մարար Արտինը Տուգանային հարվածով գրավում է Ղազախստանի հավաքականի դարպասը, ինչ շքեղ հարված էր դարպասաձողից, հորիզոնական դարպասաձողից անդրադարձով գնդակը հայտնվեց Ղազախստանի հավաքականի դարպասում եւ Մարար Արտինի առաջին գոլը այս խաղում երկրորդ փորձից գեղեցիկ գոլ ստացվեց, շնորհավորում ենք Մարալին այս գոլի արդիվ եւ օրիգինալ գոլի տոնակատարություն Հայաստանի ազգային հավաքականի ֆուտբոլիստուների կատարմամբ, տեսնում եք կրկնապատկերը գեղեցիկ գոլը, ինչ խոսք, դարպասաձողից անդրադարձով ոչ մի շանս չթողեց Ղազախստանի հավաքականի դարպասապային, տեսեք որքան գեղեցիկ հարված էր եւ երկար փոխանցում դեպի Տուգանային հրապարակ, Ավեսյան, Հուկասյան չհասավ գնդակին եւ չկարողացան դուրս բերել գնդակը Ղազախ ֆուտբոլիստուներին։ Լավ հնարավորություն է հարված դարպասի ուղղությամբ, բայց մի փոքր եւ տեսնում ենք, որ երկրորդ խաղակեսի մեկնարկին ունի փոփոխություն Հայաստանի հավաքականը, խաղադաշտը մտել Անի Կարապետյանը եւ ինչպես տեսնում ենք նա կգործի հարցույներ ունենք, երկարը պատրաստում Մարալը, փոխանցում, հարված, գոլ 2-0, գեղեցիկ գեղեցիկ գոլի հեղինակ դարձան Հայաստանի ազգային հավաքականի ֆուտբոլիստուները, Արմինե Խաչատրյանը դարձավ գոլի հեղինակ, մեր հավաքականի կենտրոնական պաշտպանը ամբողջ խաղի ընթացքում վստահ խաղաց Խաչատրյանը եւ շատ վստահ, ինչպես սեփական Տուգանայինում, այնպես էլ մրցակցի Տուգանայինում գլխով կատարած հարվածով գրավում է Ղազախստանի հավաքականի դարպասը 2-0։ Հանդիպում Ղազարյանը, երկար փոխանցում դեպի Նեսի, Ավեսյանը լավ այստեղ պայեց գնդակը, Նեսին շրջանցեց, երկու ֆուտբոլիստ ու դե եւ վերջում բաց թողեց երկար գնդակը, կարելի հարվածը դարպասն ազատ է, հարվածը փակում է դրվակներում, նա ոչինչ անել չկարողացավ, հարված այս անգամ մի փոքր բաց Ղազախստանի հավաքականը, Խաչատրյան կասնի գնդակին թե ոչ, պայքարում է գնդակի համար եւ սահանկումով կարողացավ հանել գնդակը Արմինե Խաչատրյանը, գերազանց գործեց Անի Կարապետյան, պետք չէ թողնել հարվածը այստեղից եւ ինչպիսի գոլի հեղինակ է դառնում 8 համարը Ղազախստանի հավաքականի, հեռար հարվածով թիմի ավակի դերը ստանձնած Բեգայիմ Կիրգիզբայևան, տեսնում ենք այստեղ առանց թափավազքի շեշտակի հարվածով գրավեց ցախ անկյունը մեր դարպասի եւ շարժում ենք միշտ առաջ, առաջ փոխանցում պայքար գնդակի համար, հետ եկած գնդակին տիրեց Օլգա Օսիպյանը, հարված պետք չէ թողել, որպեսզի հարվածը նորից Եղյան, դեպի Օսիպյանը չկարողացավ ճիշտ փոխանցում կատարել, հարված շեղը ընդանում այս հարվածը, երկար փոխանցում դեպի Հայաստանի հավաքականի Տուգանային հրապարակ, չտիրեցին հետ եկած գնդակին մեր ֆուտբոլիստները եւ հիմա կարողացան փակել հարվածը, երկրորդ հարվածը հասնում է մեր դարպաս, Օսիպյան լավ խաղաց, նորից թողեցին մրցակցին մոտենալ Տուգանային հրապարակին, հարված եւ կարողանում է հետ մղել գնդակը մեր հավաքականի դարպասապահը, պետք է վերջին րոպեներին ուշադրությունը կենտրոնացնել եւ բացառիկ ուշադրությամբ գործել այստեղ
Շեշտակի հարված Ղազախստանի հավաքականի 7 համարի կողմից Ղազախստանի հավաքականի դարպասապա երկար փոխանցում Անիկա Արապետյան պայքար հաղթում է այս դրվագում եւ վերջ վերջ արգելի ֆուտբոլասերներ Հայաստանի կանանց ազգային հավաքականը հաղթանակ է տանում 2-1 հաշվով հիշեցնեմ մեր հավաքականից